Bravo, սիրելի հեռուստարիտողներ, այո, այստեղ ծափահարությունները պարտադիր են, չնայած քիչ ենք, բայց ոչինչ, Հայկ Գրիգորյան, Արտյոմ Մանուկյան, Վահագն Հարապետյան, Արման Մնացականյան, հենց այս կազմով, Հայկ ջան, արի անցնենք մեր բազմոցներին, հենց այս կազմով այսօր երեկոյան համերգ տեղի ունենա, որի մասին մենք ձեզ հենց հիմա կպատմենք, Հայկ բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալություն, որ եկել ես, իհարկե շնորհակալություն ֆանտաստիկ նվագի համար, ինչ ստեղծագործություն էր սա։ Ստեղծագործությունը կոչվում է Ջարասում, իմ գրած գործն է։ Ջարասումը Հարավային Կորեայում տեղանքի անունն է։ Եղել ես այդտեղ, բայց։ Ահա, ունեղ ջազ ֆեստիվալ է անցնում, Ջարասում ջազ ֆեստիվալ, դարձան ամենամեծն Ազիայում։ Ու առաջին իմ խոշոր այդպես ֆեստիվալներ, որին մասնակցում էի։ Ու բնությունը այդպես տպավորեց։ Բնությունը ոգեշնչեց այդպես գործը գրելու համար։ Հայկ, առաջ Մոսկվայում էինք հաճախ հանդիպում, ինչ որ ժամանակ այդտեղ էի ապրում։ 10 տարի։ 10 տարի Մոսկվայում էի։ Վերադարձար հայրենիք։ Մշտական։ Ինչը քաշեց։ Դե, այնպես ընտանեկան ավելի շատ։ Ընտանեկան։ Ու ամել մի քիչ օգնեցի արդեն Մոսկվայի միջակից։ Շատ լավ հասկանում եք։ Եվ մինչև անցնենք այսօրվա համերգին, բացենք նաև գաղտնիք մեր այն հեռուստադիտողների համար, ովքեր մի քանի օր առաջ չեն եղել ձեր նախորդ համերգին, պարոն Հայրապետյան, դուք եք, պարոն Հայրապետյանը համատեղ ներկայացնում եք շատ հետաքրքիր ֆորմատով համերգ, որտեղ նաև նկարում եք։ Ու հիմնականում ես նկարում էի, այ հիմնականում Վահագն նվագում էր, ես նկարում էի։ Այս ֆորմատը առաջին անգամ էր։ Այո։ Եվ երևի վերջին անգամ չի։ Դե Դենս հետաքրքիր միջոցառում էր, լրիվ իմպրովիզացիոն, այս նախորոք որոշված ոչ մի բան չկար։ Վահագն ինչ նվագում էր, ես այդ նկարում էի, երևի ինքն է նվագում էր, այն ինչ որ ես նկարում էի։ Դենս էլ եղավ, եթե ուշադրություն լինեք, մեր ընկերում կա այդ նկարը, շատ հետաքրքիր նկար ստացվեց։ Ինչ ասած, այդ գաղափարը շատ վաղուց կար ինձ մոտ, որ մի հատ այդպես նկարչա երաժշտական մի հատ այդպես միջոցառում կազմակերպել, ու ես ճիշտ ասած հայտնություն էր իմ համար, որ Հայկը նկարում է այնել այդ ձևի մեջ ու այդ որակով սպոնտան, համ էլ որոշեցինք տենց համ երաժշտական, համ նկարչական տենց հետաքրքիր միջոցառում կազմակերպենք, ու տեղը ինչի ընտրեցինք հենց Արնո Բաբաջանյանի համերգա։ Այդ դեպքում չասացինք այդ մասին, Արտյոմ Բաբաջանյանի համերգասրահի ներքնահարկ։ Ներքնահարկ, հա, ես չգիտեի, որ այնտեղ ներքնահարկ կա ու այդ հենց այդ ոճի ոնց որ հատուկ այդ տիպի երաժշտության կամ այդ տիպի միջոցառումների համար լինի շատ այնտեղ ավանգարդոտ ժամանակակից եւ համել ինքը ցուցասրահը, որտեղ մինչեւ այսօր գաղտնիք լինելու են Հայկի ուրեմն ստեղծագործությունները որպես ցուցահանդես էքսպոզիցիա ամսի 2-ից մինչև 5-ը այդ էքսպոզիցիան գործում էր ու որ չի հասցրել այսօր էլ կարող եք գնալ դիտել համել երեկոյան կգաք համերգի։ Քանիսին է համերգը 7-ին։ 7-ից կես։ 7-ից ավարտենք։ Հաստատ մի հատ նկարները ուսումնասիրենք, նայենք, հետո սկսենք։ Հայկ, ես Մոսկվայից երբ խոսեցի, ես քեզ ընդդեմ գիտեի որպես երաժիշտ եւ այստեղ նոր համացանցի միջոցով հասկացա, որ նաեւ շատ լավ նկարում ես։ Խնդրեմ պատմես քո այս նկարչական ուղղվածության մասին։ Ես էլ ինձ գիտեի որպես երաժիշտ, մենակ լոկդաունը որ սկսվեց, այտենց տունը նստած սկսեցի կամաց-կամաց իշխոր ջրաներկուն էի, թուղթում էի։ Ու տենց ջրաներկ, հետո գուաշ, հետո յուղաներկ կտա, տենց էս մոտ 2 տարվա մեջ եկա հասա էս փուլին։ Այսինքն պանդեմիա այն էր մեղավոր, որ դու սկսեցիր։ Պանդեմիա նա մեղավոր։ Լավ կողմերը պանդեմիա։ Լավ կողմերը ունի փաստորեն։ Փաստորեն։ Իսկ փոքր ժամանակ նկարել ես, սովորել ես նկարել։ Փոքր ժամանակ հանդակի տենց խմբակին գնացել, բայց նկարել չէի սիրում, ամենահետաքրքիրը դա որ ոչ մի ձև չկարողացան այն ժամանակ ստիպեն, որ նկարեմ։ Հիմա հակառակ process-ն է։ Մենք քիչ առաջ խոսում էինք, նաև օրինակ Արտյոմը պատմում էր, որ իրեն ստիպելով են տարել թավջութակի, ստիպել են պարապել, ձեր դեպքում ինչպես էր, սիրելով թե էլի ստիպելով սկզբում։ Չէ, չեն ստիպել։ Եղբայրս դաշնակար էր, երկրորդ գործիկ շեփոր էր նաև նվագում։ Ուտենց ինչ որ մի 2 տարի անցավ, երբ որ ինքը ավարտեց, ես դաշնամուրի ուզեցի, արդեն տարիքից ելնելով դաշնամուրի չվերցրեցին, գնացի շեփորի։ Ու շուտ հասկացա, որ դաշնամուրը չի ստացվում, իսկ շեփորը ոնց որ կամաց-կամաց գնում է։ Այդ տենց։
Jan Anderson-ի պատմությունը հիշեցի, որ գնացել էր ֆլեյտայի, որովհետև շատ փոքր բնակարանում էին ապրում, գիտար էր ուզում, բայց գիտարը շատ տեղ էր զբաղեցնում, դրա համար ֆլեյտայի են ուղարկել, մոտավորապես նույն պատմությունը, արդյոք ոնց որ ձեր բնակարանը մեծ էր, հա՞։ Ոչինչ, թավջութակը տեղավորվում էր, պարկը տեղավորվում էր, հա, տեղում էր, համ լսվում էր։ Արման, իսկ այ միշտ հետաքրքիր եղել հարվածորցները, պայմանավորվել ենք, չէ՝ հարվածորց, դրամեր, անգլերենից որ թարգմանում ես, ուդարնիկ, հարվածորց։ Հայերը սովորաբար ասում են ուդարնիկ ես խփում, եղբայր։ Հա, ուդարնիկ ես խփում։ Այ որտեղ ես դու ուդարնիկ խփում պարապելու համար։ Ես տարածք ունեմ, որը վարձում եմ, որ բնակարանում արդեն 8 տարիա գործիք չկա, չեմ էլ մոտեցել։ Բայց միջև այդ բնակարանում էր։ Ну ինչքան որ ստացվում էր, չէ, երաշտական դպրոցում էր, դպրոցներում էլ էի պարապում, բայց այսպես հարվածային գործիքները դրամսեթ ասվածը պանհնար է, որովհետև շատ ոչ կոմպրոմիսային հարևաններ գտնվեցին, որ ամեն օր ոստիկանություն էին զանգում, էլի։ Ահա։ Ասում եմ, իմ հարևանները միշտ լավ երաժշտություն են լսում, ես հոգ եմ տանում դրա մասին։ Պաստորենց ոստիկանների հետ կոմպրոմիսն են գտնվում։ Ոստիկանները արդեն հմտացել էին այս գործում, կոմպիտենտ էին, ասում էին, գիտես, բարաբանի հատուկ այնպես ռեզիններ կան, որ կարող ես գցես վրան, պարապես ու ձեն չգա։ Դասում էր թաղային, էլի։ Ողջունենք թաղայինի։ Ողջունենք բոլոր թաղայիններին։ Լավ, թաղայիններին ողջունեցինք, բայց այսօր ուսուցիչների օրն է իրականում եւ այսօր բոլորս հիշել ենք մեր ուսուցիչներին, քեզով է սովորեցրել շեփոր նվագել։ Հայկ Ազմեսյան, այտենց հայտնի շեփոր արկար, որ Բալշոյ թատրում էր աշխատել երկար տարիներ, երաժշտական դպրոցից հետո կոնսերվատորիայում իր մոտը մեղը։ Ու նաև քիշեի քանդակի դասատուն, ճիշտ ասած ազգանունը ու չգիտեմ, որովհետեւ այտենց անունով են դիմում, Հենրիկ։ Ու շատ մեծ բաներ ա սովորացրել, որ հիմա ազգում եմ, որ իր ազդեցությունը կա այսօրվա այս նկարչական պրոցեսում։ Իսկ քանդակել փորձել եք այդ դասերը թողնելուց հետո։ Չէ, ժամանակից հետո չէ, հələ որ չէ։ Դե այս վերջի շարքի նկարների այտենց մի քիչ քանդակին նման բան կա, որովհետև կտավը այտենց ծռմռած է, աբիոմնի նկարներ են, երևի այդ քանդակի ազդեցությունը մնացել է։ Ամեն դեպքում կա նաև նկարներում։ Այն ցուցահանդեսը, որ բաց է մինչև այսօր, ինչ կտավներ են այնտեղ ներկայացված, միայն համերգի ժամանակ ստեղծվածները, թե նաև այն շրջանը։ Համերգի ժամանակ մի հատ մի նկար այդպես նկարվել, իսկ շարքը inside out հայերեն չեմ ճիշտ թարգմանությունը, որ ներս եւ դուրս, մարդու ներսից դուրս եկող այդպես շարքը, դիմանկարները են, ձերքերեն այդպես էտ է։ Տասներկու նկար։ Շատ հետաքրքիր է, որ այս կարճ ժամանակվա ընթացքում ընդամենը 1.5 տարի, հա, այսպես անվանենք, համերգներ եք ունեցել և ավելի քան ձեր 30 կտավներից արդեն մարդկանց մոտ է, հա, մոտ 50-30 չէ, հա, անհատական կոլեկցիաներում է, կարելի է այդպես ասել։ Ահա առաջի կես տարում ավելի շուտ, քանի դեռ Մոսկվայում եմ ապրում, այնտեղ ավելի հեշտ էր գնում այդ process-ը, չգիտեմ, այստեղ մի քիչ բարդացել է։ Հետագայում արդեն պլաններ կան անհատական ցուցահանդես ունենալու, ոչ երաժշտական, միայն նկարիչ որպես նկարիչ։ Պլաններ կան իհարկե, դա շատ շատ աշխատում եմ, այնպես չմտածեմ այդ ուղությամբ, այնպես գնում եմ, ուր կգնա, ուր կտանի, այնպես այդ ուղությունով գնում եմ։ Փորձում եմ, աշխատում եմ, ինչ կստացվի։ Իսկ ներկայացնելուց, երբ ձեզ ներկայացնում են, որն է ավելի ձեզ հարմար, այդ երաժիշտ նկարիչ, թե նկարիչ երաժիշտ։ Այ մեզ մոտ գրված էր, միրոք։ Երաժիշտ նկարիչ։ Երաժիշտ, ստորակետ նկարիչ։ Հա, դե երաժիշտ հիմնական մասնագիտությունն է, կրթությունով ամենայն դեպս նկարիչ որպես կրթություն չկա, բայց ավելի շատ հիմա ժամանակ եմ հատկացնում այդ process-ին։ Նկարելու։ Նկարելուն ու ավելի շատ մտկերս այդ ուղությամբ, թե ինչ անեմ, ուր գնամ, ինչ ցուցահանդես կամ ինչ, այտենց երաշտական է, ինչ որ ժամանակի մեջ նվագում ենք հիմնականում այս գազմով մի քիչ տարբեր Ուլիխանյան ակումբում շատը։ Շատ նկարիչներ են նկարում երաժշտություն լսելով, հա, դա ընդունված է, որովհետև տրամադրություն, աուրա եւ այլն, բայց այս դեպքում դու երաժշտությունը լսում ես մի քիչ այլ կերպ, որովհետև պրոֆեսիոնալ երաժշտ ես, այս կապն է շատ հետաքրքիր, պրոֆեսիոնալ երաժշտի մտածողությամբ
լսել երաժշտություն եւ նկարել, ստեղ երևի թե մի քիչ այլ կերպ է, չէ՞, այս ամենը աշխատում։ Առաջին անգամ ճիշտ ասած ամսի 1-ին է երաժշտություն լսելով, նկարում միջև դա չեմ էլ միացրել երաժշտություն նկարել։ Լրուսան մեջ է։ Իրար հետ չեմ կապել այդ երկու process-ը։ Ունեցել եմ մի շարք իմ ալբոմում թողարկված, ես վերջերս թողարկեցի, այդ ստեղծագործություններով ամեն գործի հետ կապված նկար, այդ անցած տարի Մոսկվայում այս երաժշտ կլուբում դա ծուցանձ կազմակերպեցինք, այդ միակ կապը երաժշտության հետ է դա եղել։ Եվ այսօրվա համերգից նաև խոսենք, հենց այս խմբով է լինելու համերգը։ Ոնց է կոչվում, խմբը թե Չուչունյանը։ Խմբը չի կոչվում։ Չի կոչվում։ Խմբը կոչվում է։ Բարի լույս։ Բարի լույս խումբ։ Առավոտ լույսո։ Առավոտ լույսո բենդ։ Ահա։ Տրիո բենդ։ Տրիո բենդ, առավոտ լույսո։ Հիմա դա տրիո բենդեր, ճաս տրիո բենդեր է։ Նվագելու եք հայկի ստեղծագործությունները։ Այո։ Չգիտենք։ Հայկի ստեղծագործություններն էլ, Արտեմի ստեղծագործությունները, Արմանի ստեղծագործությունները, Վահագի ստեղծագործությունները, ձեր ստեղծագործությունները։ Մենակ ես ու Մանեն չենք մասնակցում, էլի։ Ձեր գործերը նվագելու ենք, դուք չեք մասնակցելու, բայց մենք ձեր գործերը նվագելու ենք։ Շատ լավ, դեք կնվագեք մեր գործերը, հետո մեզ էլ ռոյալթիները կփոխանցեք հեղինակային իրավունքների համար։ Կատակում ենք իհարկե։ Իրոք հետաքրքիր միջոցառում է լինելու։ Նախ ասեմ, որ Արմեն Բաբաջանի համերգասրահը հիմա միած շատ ծաղկուն շրջան է ապրում ու շատ հետաքրքիր ու տարբեր բազմաժանր միջոցառումներ են դեր կատարվում եւ հետաքրքիր փոփոխություններ են նաեւ կատարվում, այնպես որ հետեւեք այդ անիճում լիքը հետաքրքիր բաներ է կատարվելու։ Շատ լավ, բոլորին այսօր եւս մեկ անգամ հրավիրենք այս ցուցահանդես համերգին, երեկոյան ժամը 7-ից հավաքվում ենք Արնո Բաբաջանյան համերգասրահի ներքնարկում, որտեղ հիշեցնենք ներկայացված կլինեն Հայկ Գրիգորյանի աշխատանքները եւ իհարկե համերգ տեղ ունեն։ Նվագում եք իրար հետ թե տղաները։ Հա, մի բան էլ նվագենք իրար հետ։ Խնդրենք մի բան էլ նվագեք, ունենք մոտ 3-3.5 րոպե եւ կհասնենք, կարծում եմ։ Շնորհակալություն Հայկ, որ եկար եւ եւս մի ստեղծագործություն վայելենք Հայկ Գրիգորյանի, Վագն Հարապետյանի, Արման Մնացականի եւ Արտեմ Մանուկյանի կատարմամբ, ասեմ, որ էքսպրոմտային իրավիճակ է այստեղ, համապատրաստ ենք էքսպրոմտայինով կողորտենք։ Դե մենք էլ ձեզ տեսնենք վաղտում ծիլերս աղտողներ, կհանդիպենք վաղը առավոտյան նույն ժամին։ Այո, եղեք առողջ, կհանդիպենք արդեն վաղը։ Հաջողություն։ Խնդրեմ։ Ուրախությունով լինի։ Ուրախությունով։Շնորհակալություն եւս մեկ անգամ, ոնց էր ասում Վահակ, շնորհավոր լինի, ուրախությունով, ուրախությունով, այո, ուրախությունով լինի, ուրախություն ենք ձեզ մաղթում, սիրելի հեռուստալի տողներ, ամբողջ ժամը ընթացքում, ինչ մեկ մի այսպեսի բան ենք պայմանավորվել, առավոտյան, երբ որ արտանում ենք ամեն առավոտ, որոշում ենք այսօր լավ է անցնելու, ուրախ է անցնելու, թե տխուր, ամեն օր ճիշտ որոշում կայացրեք եւ այդպես էլ ձեր օրը կանցնի, մենք էլ կաշխատենք մեր եթերների օգնությամբ ձեր օրը դարձնել ավելի ինֆորմատիվ, հետաքրքիր, զվարթ ու պայծառ։
Եվ ամեն առավոտ իհարկե ժամը 9-ից մինչև 11:30-ը կփորձենք ապահովել այդ տրամադրությունը, իսկ շաբաթ կիրակի օրերին Ֆելիքս Խաչատրյանը առավոտ լուսով weekend կամ ինչպես նա է ասում, շաբաթավերջի միջոցով կփորձի ձեր շաբաթ օրը դարձնել շատ հետաքրքիր։ Մի խոսքով մնացեք մեզ հետ, հետևեք առավոտ լուսային եւ առաջին ալիքին։ Կհանդիպենք վաղ առավոտյան նույն ժամին, ժամը 9-ին։ Հաջողություն։